գիտեք, որ այն չի գործում այն պատճառով, որ որտեվ Ադրբեջանը առաջինը օգտագործում է իր անդամակցությանը ԻԿԱՕ կազմակերպության մեջ և խոչընդոտներ է ստեղծում, որ այդ օդանավակայանը գործի մեծ հաշվով, դրանով իրենք էլ շարունակում են իրենց մեկուսացման քաղաքականությունը Արցախի ժողովրդի նկատմամբ։ Նաև համոզված եմ, որ լսել եք այն սպառնալիքները, որը հնչեցվել է Ադրբեջանի իշխանությունների կողմից, որ իրենք խոցելու են նաև քաղաքացիական օդանավերը, եթե այնտեղ հայտնեն։ Եվ սա էլի շատ անընդունելի մոտեցում է, որը խոչընդոտում է նաև Արցախում ապրող մարդկանց իրենց իրավունքները, ազատ, հատկապես ազատ տեղաշարժվելու իրավունքը